Նախատեսվում է Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Այդ ուղղությամբ բանակցություններ են տարվում, հստակ ժամկետներ դեռևս չկան։ Այս մասին հայտարարել է ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը։ Վերջի շրջանում առավել եւս բավականին ակտիվ գործունեություն է իրականացվում դիվանագիտական հատվածում, այդ թվում նաեւ կարծում եմ ազգային ժողովի եւ պարլամենտական դիվանագիտության համատեքստում եւ հանդիպումները բավականին հաճախ են եւ տարբեր ձևաչափերով եւ այո որքանով տեղյակ եմ նաեւ կան բանակցություններ որ որոշ ժամանակ անց եւս պետք է հանդիպում տեղի ունենա ղեկավարների կողմից ժամկետների առումով հստակ չեմ կարող ասել Օրեր առաջ լրագրող Թաթուլ Հակոբյանն էլ Փաշինյան-Ալիև հանդիպման հստակ ժամկետ եւ տեղ էր նշել օգոստոսի վերջին Բրյուսելում։ Ադրբեջանի նախագահին հանդիպելուց առաջ Փաշինյանը հեռախոսով խոսել էր Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպ Էրդողանի հետ, որի մասին այսօր խոսել է հենց Էրդողանը։ ՏՏ հեռուստաալիքի եթերում Թուրքիայի առաջին դեմքն ասել է, որ իր երկիրը վճռական է տրամադրված Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու հարցում եւ Երևանից ակնկալում է փոխադարձ քայլեր։ Նա առանձնակի կերպով կարևորել է Ադրբեջանի դերն այս հարաբերություններում մասնավորապես նշելով, որ Թուրքիայի կարմիր գիծն Ադրբեջանն է եւ որ Թուրքիան իր դռները կբացի Ադրբեջանի հետ խնդիրը լուծելուց հետո։ Ես գոհ եմ նաեւ, որ Փաշինյանը մեզ հետ համակարծիք է տարածաշրջանային խաղաղության եւ գործակցության առնչությամբ։ Մենք հիմա ակնկալում ենք, որ նրանք կոնկրետ քայլեր կձեռնարկեն հայտարարություններից դուրս։ Մենք լուրջ եւ վճռական ենք տրամադրված եւ ձգտում ենք բարիդրացիական հարաբերություններ հաստատել Հայաստանի հետ։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանը կարծում է, որ չպետք է շոկի ենթարկվել այն հանգամանքից, որ Թուրքիան ու Ադրբեջանն իրենց քայլերը կարող են համաձայնեցնել։ Կարապետյանը համոզված է, որ հայ-թուրքական բանակցություններն առանց նախապայմանների են։ Թե արդյոք Թուրքիան Ադրբեջանի հետ իրենց փոխադարձ շահերը ինչպես կլուծի, կհամաձայնեցնի, թերևս իրենց գործնե կոնսուլտացիաները թող անեն, մեր շահը պետք է հետաքրքրի, չէ՞, որ սահմանը բացվի եւ Հայաստանը շնչի, բեռնափոխադրումները կատարվեն եւ այդ ընթացքում մենք, որ մեր ոչ մի կենսական շահ չստորադասենք այդ գործընթացին։ Հայաստանի իշխանությունները որքան էլ որ պնդում են, որ հայ-թուրքական բանակցություններն առանց նախապայմանի են, այնուամենայնիվ փորձագետները հիմնվելով Թուրքիայի առաջին դեմքերի հայտարարությունների վրա, մասնավորապես այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ, նշում են, որ նախապայմանը հենց այդ միջանցք կասվածն է։ Բայց Էդուարդ Աղաջանյանը վստահեցնում է, որ Հայաստանն ի սկզբանե հրաժարվել է եւ հրաժարվում է Զանգեզուրի միջանցքի հարցը քննարկել։ Նման տրամաբանությունը որևէ ընդունելի չէ Հայաստանի իշխանությունների համար։